հակամարդու տարիքը 40-ից 45, երկրորդ կնոջ տարիքը մինչև 50, այս մի կնոջ տարիքը երևի թե մինչև 40 կլիներ։ Ահազանգ ունեք, որ պլատակների տակ երեխաներն մնացել, թե ո՞նց։ Ահազանգ ունեք, որ 5 տարեկան երեխա, ինչպես նաև իր մայրը, որը որ հղի է նաև, անհետ կորած են։ Հարազատներից ունենք նման, ահազանգ եղել են այցելու։ Պարոն Խանբուխչյան, ասացին, որ դուք ծխահարվել եք ու հիմա ձեր առողջական վիճակը։ Արդեն կարգավորվել է, ստացել եմ առաջին բուժօգնություն և հիմա արդեն տեղում եմ։ Իսկ քանի փրկարար է։ Քաղաքացուց ունեք ահազանգ, որ այս պահին դեռ քանի քաղաքացի հավանական է, որ գտնվում է փլատակների տակ։ 20 քաղաքացուց ունեցել ենք ահազանգ, ֆիքսված 20 քաղաքացի ունենք։ Պարոն Խանբուխչյան, իսկ փրկարարների մասով ինչ կասեք, քանի ծխահարված կա այս պահին։ 7 ծխահարված փրկար եղել, որոնցից 5-ը նորից վերադարձել են ծառայության և 2-ը, 1-ը ոտքի վնասվածքով, 1-ը ավելի խորը ծխահարված, թունավորում էր նաև իր մոտ առաջացել, գտնվում են բժշկական կենտրոններում, բայց վիճակները բավարար է, այսինքն կարելի է համարել, որ վտանգ չի սպառնում իրենց։ Պարոն Խանբուխչյան, հնարավոր է մարզերից եւս փրկարարներ ներգրավեն։ Մեր ուժերը ներկա պահին ներում են, չնայած որ ի սկզբանե մարզերից նույնպես ներգրաված են եղել, բայց հերթափոխով մենք անընդհատ տեղափոխություններ ենք անում, և թե մարզերից են միանում, մարզերից գնում են հանգստանալու մեկ այլ մարզից կամ Երևանի մյուս ճոկատներից։ Ուժերը հիմնականում այ աշխատում են այս շինության տարածքում, այստեղ է միայն, որ այս պահին կա 4 ուղությամբ աշխատում են, մեկը հենց այստեղի ուղությամբ են աշխատում, մի խումբը աշխատում այս դիմացիա շենքը, որ տեսնում եք, երկրորդ խումբը աշխատում է ավելի ներսի հատվածում, չորրորդը ներսի եւ այս մի հատվածի այդ միջակայքում։ Պարոն Խանբուխչյան, նաև պատճառի մասին, արդեն 8-9 ժամ է անցել, որևէ նախնական պատճառ նույնիսկ չի նշվում։ Ես կարծում եմ, որ իրականում այդ 8-9 ժամը պատճառը վերլուծելու համար բավարար ժամանակ ժամկետ չէ, քանի որ դեռ ոչ ոք չի կարողանում մոտենալ դեպքի վայրին, հենց որտեղից որ առաջա դեպքը տեղի ունեցել, այդ իսկ պատճառով պետք է մի փոքր սպասենք եւ հետագայում արդեն իրավապահ մարմինները կասեն մանրամասներ դեպքի հետ կապված պատճառ։ ՀՌԴ-ը դեռ չի մարվել։ ՀՌԴ-ը փաստացի ՀՌԴ-ը մարված է, սակայն ինչպես նշեցի, Քամու հետ կապված որոշակի օջախներ առաջանում են, որը որ մենք կարողանում ենք շուտ մարել։ Նոր պայթյունի հավանականություն չկա այդ օջախներում։ Նոր պայթյունի ամենայն հավանականությամբ չկա, որովհետև ինչ եղել է պայթել է, գուցե մանր փոքր ինչ-որ դետալներ լինեն, որոնք որ էապես իրենց բան չի ներկայացնում այդ պայթյունը։ Պարոն Խանբուխչյան, ճիշտ հասկացա, որ պայթյունի կենտրոնին դեռ չենք մոտեցել, հա՞։ Մոտ պայթյունը տեղի ունեցել այս շենքում։ Չէ, էպի կենտրոնը որտեղ որ է։ Էպի կենտրոնը հենց այստեղ է, որտեղ որ իրականացվում են աշխատանքներ, բայց ոչ ոք չի կարողանում մուտք գործել այդ տարածք, քանի որ կա փլուզման վտանգ եւ նաեւ կա մանր օջախներ, ինչպես նշեցի, կրակի մանր օջախներ կան։ Հերդից մենք իրականացնում ենք հրդեհաշիջում։